لا تشرب حنا تهلط على الفار. Բարև ձեզ, հարգելի ադնտիրներ, հետ միջորեի ժամը 4-ն է, Future-ը սկսենք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորակիրները։ Նախագահի ընտրության նիստը դարձյալ հետաձգված է, երեսփոխանները կքննարկեն օրենսդրական նիստ գումարելու հավանականությունը։ Թուրքիայեն Հունաստան ջամփուն վրա մահացած Սաֆուաններու թիակները կվերադառնան Լիբանան։ Ասադ Սուրիական պատերազմի փռնգումենի վեր Արդերբրայն առաջին այցով կժամանե Մոսկվա եւ շնորհակալություն կհանդիպնե Ռուսիո Սուրիացի ժողովրդին ցուցաբերած զինվորական զորակցության համար։ Գանցնիկ մանրամասնություններուն Թուրքիայեն Հունաստան վտանգավոր ուղևորության ընթացքին Սաֆուան ընտանիքեն մահացած անդամներուն մարմինները այսօր վերաթարցան հայրենիք։ Սաֆուանները աբորինի միջոցներով փոխադրող նավագի խորդագումը պատճառած էր առնվազն 7 մահ։ Զոհերուն մարմինները հադուկ թռիչկով Բեյրութի միջազգային օդակայան հասան, ուրանոնց թիմավորեցին հարազատները եւ բարեկամները Սուքի մտնոլորտի մեջ։ Լիբանան տեղափոխված մարմինները փոխադրվեցան Բեյրութի Կառավարական հիվանդանոց շտաբ օգնության մեքենաներով, ապա պիտի հանձնվին ընդանեկան բարաքաներուն։ Նշենք, որ զոհերու շարքին են չափահասներ, բադանիներ եւ երեխաներ, նաեւ 17 տարեկան հղի աղջիկը։ Սաֆուան ընտանիքեն երկու անձեր դակավին կմնան անհայտ գործված, իսկ ուրիշներ փրկված են ու երգիր վերաթարցած։ Աշխատանք կդարվի բացահայտելու այս աբորինի ուղևորությունը գազմագերբողներուն ինքնությունը։ Օգնություններու քերակույն խորհրդի նախագահ Զորավար Մուհամմեդ Խեյր գոչ ուղեց զերծ մնալու նման աբորինի ուղևորություններեն։ Լիբանանյան բանակի ռազմաձովային ուժերը ավելի քան 53 աբորինի փախստական ցերբակալեցին Լիբանանյան շրջանային ճյուղերուն մեջ։ Դեղեկություններուն համաձայն փախստականները լիբանանցիներ, սուրիացիներ եւ բաղեստինցիներ են։ Այլ քիչի վրա Լիբանանյան բանակը հայտարարեց, որ Հյուսիսային Բդեյուի շրջանին մեջ բանագեն զինվորներ ցերբակալած են Գասկադյալմը, որ նախաբես հարցագում կորզած էր բանակի թիրքերեն մեկում վրա։ Ներքին ապահովական ուժեր ցերբակալեցին Ալի Հաբիբոն, որ գհամարվի Բեյի փախումներու պատասխանատու զինյալներեն մեկը։ Նոր նախագահի ընտրության խորհրդարանական նիստը հերթական անգամ հետաձգվեցավ Հիզբալլայի եւ ազգային ազատ հոսանքի երեսփոխաններու բոյկոտին հետևանքով։ Երեսփոխաներուն նվազագույն TV բացակայության պատճառով խորհրդարանի նախագահ Նեբի Հբրի որոշեց հաջորդ տիսի թվական ճշտել նոյեմբեր 11-ը։ 14 մարտի քաղաքական ուժերու երեսփոխաները խորհրդակցություններ կատարեցին քննարկելու համար օրենսդրական նիստ գայացնելու առաջարկը։ Նախկին վարչապետ Ֆուադ Սինիորա Թիդելդվա, որ դագավին հնարավորություն կա համաձայնելու նոր նախագահի ընտրության շուրջ։ Մամլու ասուլիսի ընթացքին Սինիորա նշեց, որ նախագահի ընտրությունը կհամարվի երկրի խնդիրներու լուծման փանալին։ Քաղաքական դակնաբը ժխտաբես ազդեց տնտեսական գացության վրա։ Առաջին անգամ նլալով Լիբանանի մեջ ներդրումներ եւ աշխատանքային նոր առիթներ չգան, ասավ նախկին վարչապետը։ Աննայ վերստին զորակցություն հայտնեց աղբերու հարցի լուծման ծրագրին։ Ավելի ուշ այն թիմի մեջ դեղի ունեցավ երեսփոխանական չորեքշաբթի օրվան ավանդական հանդիպումը, որուն ընթացքին բռի շեշտեց օրենսդրական նիստ մագայացնելու կարևորությունը։ Անընդունելի է խոչընդոտումի ուղեկիցը, որ գվդանք է գացությունը եւ դնդեսական վիճակը փլուզումի գենթարգե, ասավ բռի։ Երեսփոխաններուն համաձայն բռի արդեն սկսած են նախապատրաստել նիստին եւ պիտի նախակահե խորհրդարանի խորհրդի ժողովիմը մշակելու համար օրենսդրական նիստի օրակարգը։ Նշենք, որ խորհրդարանական բլոկները ընդհանուր առմամբ շեշտած են հրադապ տղտաձրարները վավերացնելու նպատակով խորհրդարանական նիստ գումարելու անհրաժեշտությունը, սակայն հստակորեն չեն բարձած իրենց վերջնական թիրքորոշումը։ Ելևմուտքի նախարար Ալի Հասան Խալիլ գոչ ուղեց վերականգնելու խորհրդարանի աշխատանքը եւ բահբանելու պետության մնացյալ հեղինակությունը։ Նախարարին համաձայն խորհրդարանական նիստ գումարելը բարձրապես անհրաժեշտություն մը չէ, այլ հրամայական։ Ալի Հասան Խալիլը զգուշացուց, որ Լիբանան պիտի գործընծնե միջազգային մեծ վարգեր, եթե չվավերացնե շարքը օրինակի ձեր։ Նշենք, որ նախարարը նախաբես զգուշացուցած էր, որ թե դեմփեր են սկսյալ, pedagogan հաստատություններով աշխատավարձերը պիտի չվճարվին։ Նախարարին խոսքով, եթե նիստ չգումարվի եւ անհրաժեշտ օրենքները չվավերացվին, ապա Լիբանան կգնա գործընծնել մինչեւ 1 միլիարդ դոլարի վարգեր։
Beyrut-ի մոտ Մագի մնայուն համագարկող Sigrid Kag հայտարարեց, որ հավելյալ աշխատանքի գարի կգա բահբանելու համար Լիբանանի գայունությունը, խաղաղությունն ու անվտանգությունը։ Մագի հիմնադրության 70-ամյակին նվիրված հանդիսության ընթացքին իր արդասանաց խոսքին մեջ Kag հայտարարեց, որ Մագ գործե բարելավել լիբանանցիներուն կյանքը, նկատի առնելով երկրին մեջ գտնվող սուրիացի փախստականներուն թիվը։ Գնկատենք լիբանանյան պետական հաստատություններու եւ նախագահական Թուրքի թադարկություն։ Ուստի անհրաժեշտ է օգնել լիբանանցիներուն եւ պետական հաստատություններուն, ըսավ Kag։ Վարչապետ Թամամ Սալեմ վարչապետարանին մեջ տեսակցեցավ երկրագործության նախարար Ակրամ Շահիեբի հետ քննարկելու համար աղբեր ու հարցի լուծման ծրագրի զարգացումները եւ կորձատրության միջոցները։ Ակկարի սրար աղբանոցի մոդագա քյուղերու բնակիչները գազմագերվեցին փողոքի նոր նստացույցը, որուն ընթացքին փողոքեցին աղբանոցը ընդարձակելու եւ նոր ջամփահարտելու աշխատանքներուն դեմ։ Ցուցարարները նաև գազմագերվեցին հադուկ հանցնախումբ գանխարկելու համար աղբանոցին մեջ աշխատանքներուն շարունակությունը։ Եվ այժմ ցանոցում այն ընդմիջում, որ մեի հետ Արամ առաջին վեհապարը գտեսակցի Դեմիստուրայի հետ։ Երեկ գոյան Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադ ժամանած է Մոսկվա, ուր փառացություններ ունեցած է Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, թե նեղ եւ թե ընդլայնված գազմով։ Ըստ Ռուսիո նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Բեսկովի, Սուրիական պատվիրակության հետ ընդլայնված գազմով փառացություններուն մասնակցած է Ռուսիո բարձրաստիճան ղեկավարությունը։ Փառացությունները բավական երկար տևած են, որոնց ընթացքին քննարկված են ահապեկչության, զայրահեղական խմբավորումներ ու թեմ բայկարին, սուրյո-ռուսական կողմի ցուցաբերած ռազմական աջակցության վերաբերող հարցեր։ Բեսկով սակայն չհստակեցուցած, թե քննարկված է արդյոք Ասադի հետագա կորձունեության հարցը, թե ոչ։ Մոսկվայի մեջ Պուտինի հետ զրույցի ընթացքին Ասադ շնորհակալություն հայտնած է ռուսյո գարավարության եւ ժողովրդին սուրյական ճգնաժամին թեմ բայկարելու համար եւ հատկապես, որ անոնք կանգնած են սուրյո միասնականության եւ անկախության թիգունքին։ Ըստ Ասադի, եթե չլար ռուսական զինվորական միջամտությունները, ապա ահապեկչությունը, որ այսօր տարածված է տարածաշրջանին մեջ, ավելի մեծ դարածքներ կսպաղեցներ, ասաց Ասադ, հույս հայտնելով, որ իրենք հաղթանակ պիտի տանին ահապեկչության թեմ բայկարին մեջ, շարունակելով կորձել հանուն երկրի դնդեսական, քաղաքական եւ խաղաղ քոյության շահերուն։ Ռուսիա նախագահի իր գարկին վստահեցուցած է, որ Մոսկվա սուրյո մեջ պիտի շարունակե բայկարիլ իսլամական պետության թեմ։ Իր գարկին Թուրքիո վարչապետ Ահմեդ Դավուդօղլու հակաթարցելով սուրյո նախագահի ռուսյո մայրաքաղաք կատարած անակնկալ այցին մասին, հայտարարեց, որ լավ գլար, որ Բաշար ալ-Ասադ մնար Մոսկվայի մեջ, որպեսզի սուրյացի ժողովուրդը թեթևցած զգար եւ անցումային շրջանը մեկնարկեր։ Նշենք, որ ասիգա Ասադի առաջին արդասահմանյան այցն է 2011 թվականին հետո։ Մեդիդան ընգիլիգյո Արամ առաջին գաթողիկոս 3 տեսակցություն ունեցած էր Սուրյո հարցով միջազգային հադուկ պատվիրակ Ստեֆան Դեմիստուրայի հետ։ Վեհապար հայրաբեդը շեշտեց սուրյական դակնաբին քաղաքական լուծում տալու հրամայական անհրաժեշտությունը, հիշեցնելով, որ նման դակնաբներում մնայուն եւ ամբողջական լուծում գարելի չէ դալ սոսկ զինվորական միջամտությամբ։ Քաղաքական լուծում գենթաթրի քաղաքական կորձընթաց մասնակցությամբ խաղաղ լուծման հանձնարու փոլոր կողմերուն։ Ան առաջարկեց Դեմիստուրային, որ ջամփուկարդեզմը պատրաստ է հադուկ ուղեկիցով ու ժամանակացույցով։ Վեհապար հայրաբեդը նաև հիշեցուց, որ բնականաբար նման նախաձեռնության կծով անհրաժեշտ է ունենալ միջազգային եւ շրջանային ուժերի օշնությունը։ Նորին սրբությունը նշեց, որ հիշյալ ծրագրի կորձատրությունը ավելի հնարավոր կդառնալ երկու անհրաժեշտ քայլերեն մեկնելով։ Առաջին՝ ընդհանուր զինաթուլ եւ արդակին զինվորական օժանդակություններու թատրեցում, իսկ երկրորդ՝ հանքրվանային մոդեցում, թե ջամփուկարդեզին մեջ ճշտված սկզբունքներու կորձատրության եւ թե շրջաններու մեջ ապահովության հաստատման։ Այս վերջին գեդին կձով Արամ առաջին գաթողիկոսը առաջարկեց սկսիլ Հալեբեն։ Մագիպատվիրագը համացայն գտնվեցավ Վեհապար Հայրաբեդին պատկերացումին եւ առաջարկներուն եւ հիշեցուց, թե արդակին որոշ կողմը պատճառ հանդիսացավ, որ ամիսներ առաջ Հալեբի համար պատրաստած իր ապահովական ծրագիրը ցախողության մատնվի։ Իրանի շուրայի նախագահ Ալի Լարիջանի այսօր Արավոդյան մեկնած է Ռուսիո Սոչի քաղաք։ Նախքան մեկնումը ան հայտարարած էր, երկրի մեջ յուրանիումի հարստացման գործարաններ կգարուցվին, եթե քերդերությունները կամ միջազգային վեցյակին հետ կնքված միջուգային գործարքի իրակորձումը հետացկվի եւ եթե արևմուտքը չհետևի իր խոստումներուն։ Իր գարկին Իրանի իսլամական հեղափոխության քերակույն առաջնորդ Ալի Խամինեի հաստատեց Իրանի եւ արևմուտքի միջև կնքված համաձայնագիրը եւ հրաման արձակեց գործադրելու անոր պայմանները։
Խամինեի աբագոչ ուղեց Եվրոմիության եւ Միացյալ Նահանգներուն հստակորեն հաստատելու Իրանի վրա բարդատրված բաժամիջոցներու վերացումը։ Խամինեի ասավ նաև, որ ինք երկու նամակ ստացած է Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամայեն, ուր վերջինս կհաստատե, որ Ուաշինգտոն ոչ մեկ մտադրություն ունի դաբալելու գրոնական վարչագարկը Իրանի մեջ։ Բաղեստինցիներու թեմ Իսրայելյան շարունակվող ոդնցկություններուն իդես Բաղեստինյան իշխանության նախագահ Մահմուդ Աբաս մագենթանուր կարդուղար բանկիմունի հետ մամլո Միացյալ ասուլիսի ընթացքին զգուշացուց, որ Իսրայելյան ոդնցկությունները քեդին կպատրաստեն գրոնական հագամարդության, որուն համար ալ անհրաժեշտ է միջազգային պաշտպանության ապահովումը բաղեստինցիներուն։ Աբաս մատնանշեց նաև, որ խաղաղության բանակցություններու վերաթարցը պետք է գադարվի միայն ու միայն միջազգային օրինականության հիմքի վրա։ Իր գարկին բանկիմուն ինքնազսպումի եւ բռնությունները գասեցնելու գոչ ուղեց Իսրայելին, մատնանշելով, որ քաղաքական լուծումը գենթաթրե բռնակրավման թատրեցում եւ Պաղեստինյան պետության հաստատում։ Նշենք, որ բռնակրավյալ դարածքներու վրա լարված իրավիճակը մեղմացնելու նպատակով բանկիմունի միջին արևելյան շրջան գադարած այցի օրագարկի վրա էր նաեւ հանդիպումը վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ։ Նշենք, որ գագնկալվի, որ ՄԱԳ-ի ընդհանուր քարտուղարը Հերադեսիլային գամուրջով մը պիտի մասնակցի նաև ՄԱԳ-ի ապահովության խորհրդի արդագարկ նիստին, որուն անդամներուն պիտի դեղեկացնե Պաղեստինյան եւ Իսրայելյան կողմերուն հետ իր ունեցած բանակցություններու արդյունքները։ Նշենք, որ նույն ձիրեններս եւ նույն նպատակներով Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի հոկտեմբեր 21-25-ը պաշտոնական այց կգադարե Եվրոպա եւ Միջին Արևելք։ Փանակցություններու սեղանին են Իսրայելա-Պաղեստինյան հագամարդությունն ու Սուրիո պատերազմը։ Քերի հանդիպումներ ունենա Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի, Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասի, ինչպես նաև հորդանանի թակավոր Աբդալլայի հետ։ Սուրիական պատերազմի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ քննարկումներ կնախատեսվին Ռուսիո, Սեուդական Արաբիա եւ Թուրքիո արդաքին գործոց նախարարներուն հետ։ Մագենթանուր քարտուղար բանկիմուն թադաբարդեց Իրանի մեջ անցած շաբաթ երկու անչափահասներու մահաբադիժը եւ գոչ ուղեց իշխանության վերջ տալու նման մահաբադիժներուն։ Մագենթանուր քարտուղարի լրատվական գրասենյակը բանկիմունի մտահոգությունը փոխանցեց այս մահաբադիժներու նկատմամբ, իսկ մարդու իրավանց խմբագներ գոչ ուղեցին, որ մարդու իրավունքներու պաշտպանության մարզը դագավին պետք է հսկողության դագը մնա անցյալ հուլիս 14-ին միջազգային վեցիակի հետ կայացած հյուլիական ուժանույթի շուրջ համացայնութենեն հետո։ Նշենք, որ 16 տարեկան Ֆաթիմա Սալբեհին գախաղան բարձրացած էր այն մարդու սպանության համար, որուն հետ բարդատրված էր ամուսնանալ, իսկ 17-ամյա Սամադ Զահաբին հովիվը քնթագահարելու համար։ Գանցնիկ հայկական լուրերուն Արցախի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ վերջին օրերուն նվազած է Ղարաբաղյան շփմանքի ձին վրա ազերբայջանական խախտումներու թիվը։ Արցախյան կողմին համացայն հակառակորդը շարունակած է արձակել ռումբեր եւ թեթեւ հրթիռներ։ Պաշտպանության բանակի հարաճաբահ դիրքերը դիրաբեդած են գացության եւ գադարած մարդական խնդիրները։ Ազերբայջանի մեջ խորհրդարանական ընդրություններ դեղի պիտի ունենան նոյեմբեր 1-ին, նույն օրը, երբ Թուրքիո մեջ պիտի գայանան արդագարկ ընդրությունները։ Ազերբայջանական ընդդրական բայկարին կմասնակցին 769 տեխնազուներ, որոնք պիտի փորձեն գրավել 125 աթոռներ։ Նշենք, որ 1246 անձեր ներգայացուցած էին իրենց տեղտաձրարները, սակայն 477-ի թիմումները մերժված էին տարբեր պատճառներով։ Եվ կհասնենք հաղորդման ավարտին, վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Նախագահի ընտրության նիստը դարձյալ հետաձգված է։ Երեսփոխաները կքննարկեն օրենսդրական նիստ գումարելու հավանականությունը։ Թուրքիայի Հունաստան ջամփուն վրա մահացած Սաֆուաններու մարմինները կվերադառնան Լիբանան։ Ասաց Սուրիական պատերազմի փրկում են իվեր Արդերգրայն առաջին այցով գժամանե Մոսկվա եւ շնորհակալություն կհայտնի Ռուսիո Սուրիացի ժողովրդին ցուցաբերած զինվորական զորակցության համար։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվան մեր հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։ Ներիվ դեպի շուրջ հանդա թողնա թողնա։